Լրջանալու պահն արդեն անցած է, եկել է սթափվելու պահը։ Ընտրապայքարի վերջին օրը հայտնում է Հայազգային կոնգրես կուսակցության առաջնորդը։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի մտահոգությունը հունիսի 20-ի ընտրությունից ոչ թե իրենց մանդատներ ձեռք բերելն է, այլ հետընտրական զարգացումները։ Մենք դառնագույն պարտություն ենք գրել։ Դա առաջին դժբախտությունն է։ Երկրորդ դժբախտությունը կարող են դառնալ այս ընտրությունները, որովհետև տեսնում ենք, ինչպիսի ուժեր են ներքաշված այս ընտրություններում, ինչ միջոցների են դիմում, պարզապես պատերազմ են հայտարարել միմյանց նկատմամբ, և ինձ համար սպասելի է նրանց կողմից ցանկացած արկածախնդրություն։ Վերջին պատերազմում կորցրինք Ղարաբաղը, այս ընտրություններից հետո կարող ենք կորցնել Հայաստանը։ Չեմ թանձրացնում գույները։ Լևոն Տեր-Պետրոսյանը հիշեցնում է իր առաջարկը Հայաստանի մյուս երկու նախագահներին՝ մոռանալ նախկին գժտություններն ու միավորվել հանուն երկրի պայմանով, չհավակնել որևէ պետական պաշտոնի և ստեղծել տեխնոկրատների կառավարություն, 1-2 տարում երկիրը ոտքի կանգնեցնելով։ Եթե այդ ինքը հաջողվում էր, այսօր Նիկոլի ֆենոմեն գոյություն չէր ունենա։ Չէ, Նիկոլը կարող էր գուցե դրանից 1-2 շաբաթ հետո թողնել փախչել Հայաստանը։ Ուրեմն այս ընտրությունների բոլոր բացասական հետևանքների գլխավոր բնավորները Ռոբերտ Քոչարյան ու Սերժ Սարգսյանն են, որոնք վիժեցրին այս պլանը, այսինքն ինչքան վնաս տվել են այս երկրին իրենց 20 տարվա իշխանության ժամանակ, իրենք պատրաստվում են ավելի մեծ վնաս տալ այս երկրին։ Եթե ընտրություններն առանց խախտումների ընթանան, Լևոն Տեր-Պետրոսյանը վստահ է, խորհրդարանում իրենք մանդատներ կունենան։ Մեր հայտնվելը խորհրդարանում արդեն ինչպիսի կազմ էլ լինի, մի զսպող ուժ կարող է լինել, որ թույլ չի տա այնպիսի սխալների կրկնությունը, որոնք եղել են Փաշինյանի իշխանության այս վերջին 3 տարիների ընթացքում։ Թույլ չի տա։ Մենք առնվազն կխաղանք արբիտրի դեր, ոչ դահաճի դեր։ Մեր ներկայությունը նրանց էլ կզսպի, ես չեմ կասկացում։ Եվ Քարոզ Արշավի վերջին օրը Հայազգային կոնգրեսը ներկայացնում է նաև պատգամավորների իր թեկնածուներին։ Լևոն Ժուրական ինձնից թույլտվություն խնդրեց, որ ձեզ հայտարարի Հայազգային կոնգրեսի ֆուտբոլի թիմի կազմը, որը սկսվում է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանով։ Լիլիթ Հարությունյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։